կերկրեմ անդրադառնանք երեկ Նիկոլ Փաշինյանի արած վերջին հայտարարություններին, դրանք կրկնվում են պարբերաբար, այն է, որ Արցախը հանձնել է ոչ թե Հայաստանի իշխանությունը, այլ Արցախում սեպտեմբերին ընտրված իշխանությունը, իդեմս ձեզ, ձեր արձագանք այս ամենին։ Նախ թարգելի լրագրողներ, ես տեղյակ եմ հայտարարություններին, կանրադառնամ առաջիկայում հանրային ձևով, մինչև այդ մի քանի հարցի ուզում եմ անդրադառնալ։ Առաջինը, ինչի համար ենք այսօր մենք այստեղ հավաքվել, դա Ստեփանակերտի քաղաքապետ Դավիթ Սարգսյանի կալանքը երկարաձգելու դատական նիստի հետ կապված, որի կալանքի մեջ պահելը ես համարում եմ քաղաքական հետապնդում, կապված իր կողմից վերջի ժամանակահատվածում Բագրատ Սրբազանի շարժմանը միանալու կամ աջակցելու հետ կապված։ Ուզում եմ նշեմ, որ արցախցիները, ինչպես նաև Հայաստանի ցանկացած քաղաքացի, իրավական և բարոյական բոլոր իրավունքները ունեն մասնակցելու իրենց իսկ նախընտրած շարժմանը և արտահայտել իրենց կարծիքը, քանի որ մենք համարում ենք, որ Արցախի քաղաքացիները հանդիսանում են նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ունեն համապատասխան անձնագրեր, չնայած Հայաստանի կառավարությունը համապատասխան որոշման մեզ համարել է որպես հատուկ պաշտպանության ենթակա անձինք։ Երկրորդը կապված երեկվա միջադեպերի հետ, առաջինը դատապարտում ենք բոլոր ձևի բախումները, բռնությունները, և այսօրվա մեր հայտարարությունը մենք նշել ենք, որ ոստիկանությունում պետք է զերծ մնա բռի ուժ կիրառելուց, անհամաչափ ուժ կիրառելուց և ստապ գնահատի իրավիճակը։ Ինչ վերաբերում է ազգային ժողովում հնչած հայտարարություններին, ուզում եմ նշեմ, որ առաջիկայում ես կանրադառնամ հանրային ձևով բոլոր հայտարարություններին և մեր հանրությունը կտեղեկանա ճշմարտությանը։ Այդ հայտարարությունները, որոնք այսօր հնչել են ազգային ժողովում, որևիցե կապ չունեն իրականության հետ, դա հերթական մանիպուլյացիան է ժողովրդի կարծիքով։ Մի քանի հարցի կուզենայի անդրադառնալ, առաջինը այն հանգամանքին, որ արցախցիները և Արցախի կառավարությունը դիմացել է երկու ժամ, որից հետո խնդրել ենք դուրս գալ այնտեղից, դա այդպես չի։ Արցախցիները դիմացել են 32 տարի և 7 տարեկանից բարձր ցանկացած արցախցի երեխա տեսել է 3 լայնածավալ պատերազմ։ Ինչ կապված է վերջի գործողությունների հետ, ես իմ ելույթներում նշել եմ, որ ժամեր անց մենք հասկացել ենք, որ մենք մենակ ենք, և դիմադրել 1-12 հարաբերությամբ զինված ուժերի Ադրբեջանի հնարավոր չէր և պետք էր փրկել կյանքեր։ Ինչը ներողություն եմ խնդրում, միտքս ավարտում, և պետք էր ամեն ինչ ամեն քայլի գնալ և փրկել կյանքեր, ինչ որ Արցախի կառավարությունը արել է։ Ինչ վերաբերվում է, որ մենք այդտեղ միլիարդավոր զենքեր ենք թողել Սարքին, Կարքին, Յուղած, ես ուզում եմ տեղեկացնեմ, որ Նիկոլ Փաշինյանը պետք է լավ իմանա սպառազինությունը, ում հաշվի կշռում էր գտնվում, երբ ով էր պատասխանատու այդ սպառազինության համար, ում էր ենթարկվում պաշտպանության բանակը, և ուզում եմ նշեմ, որ վերջերս նաև անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Բաբյանը անդրադարձել է իր ելույթում այդ հարցին, նշելով, որ մինչև վերջի օրը պաշտպանության բանակը ենթարկում էր Հայաստանի կառավարությանը և հանդիսանում էր պաշտպանության նախարարության կառուցվածքային ստորաբաժանում։ Սա այն ճշմարտությունն է, որ պետք է մեր ժողովուրդը իմանա և չփորձեն մեղավորներ գտնել այդ հարցում։
Մնացած հարցերին ինձ թվում է առաջկա մենք հնարություն կունենանք անդրադառնալու։ Հիմա եթե կա հետաքրքրություն։